Առաջին սիրելի հեռուստադիտող Շանթ հեռուստաընկերության եթերում կրկին հայ սուպերստարի օրագիրն է։ Մեզ արդեն պարզ են 12 մասնակիցները, ովքեր ելույթ են ունենալու գալա համերգին, սակայն քանի որ սա նրանց առաջին դժվար փորձությունն է, նրանց կօգնի խորհուրդներով սիրված և ճանաչված երգչուհի Նունե Եսայանը։ Ողջունում եմ բոլորիդ և ուրախանում եմ, որ այսօր մեզ մոտ Հայաստանում կան ձեր նման տաղանդավոր աղջիկներ, տղաներ, ովքեր համարձակություն և տաղանդ ունեն և շատ ուզում են, որ լինեն երգիչ կամ երգչուհի։ Չնայած հիմա մեր դաշտում այնպես է, որ ամեն մեկը կարող է դառնալ երգիչ երգչուհի, բայց դրա համար պետք է սիրվել, պետք է ունենալ հանդիսատես, քո ոճը, քո տեղը, այսինքն ինչի համար ես դու ուզում դառնալ երգիչ, դու պետք է հասկանաս և դրա համար նոր զբաղեցնես այդ տեղը։ Եվ իհարկե ուրախ եմ, որ դուք հիմա այդ ճանապարհին եք, նախ ուզում եմ ձեզ կանաչ ճանապարհ մաղթել, երկրորդը, որ ճիշտ ուղու վրա լինեք, իսկ դրա համար պետք են իհարկե մասնագետներ, և ես վստահ եմ, որ հիմա դուք շրջապատված եք շատ լավ մասնագետներով, կարող եք ձեր հարցերը հիմա ինձ ուղղել, կարող եք ինչ ձեզ հետաքրքրում է, ես ինչքան որ կարող եմ կպատասխանեմ կամ խորհուրդներ միգուցե կտամ։ Ձեր ասացի շուրջ, որ այո, մենք նոր ենք սկսում երգարվեստ մտնել ու մենք ինքներս էլ նոր ենք լինելով հանդարտ, հասկանում ենք, որ բարդ ճանապարհ է սպասվում։ Այսօր շատ-շատ երգչուհիներ, ովքեր որ նոր են ի հայտ գալիս, ունենում են թիթեռի կյանք։ Մեզ խորհուրդ տվեք, դուք արդեն կայացած լինելով ու արդեն ձեր ուրույն տեղ ունեք երգարվեստում, այդ բարդությունները ինչպես հաղթահարել և լինել ամեն մեկս մեր համար ինչ-որ ասելիք ներկայացնող ու ավելի կայուն լինենք այս երգարվեստում։ Ուրեմն, երբ ես սկսում էի իմբի այդպես ասած ուղին, հա, ես ընտանիքում ժողովրդական էի լսում, շրջապատում ժողովրդական, շատ սիրում էի, երգում էի, հետո ազդեցություններ եղան ինձ վրա էստրադային, և ես որոշեցի, երբ որ ձեր տարիքին էի, ոճս փոխել, այսինքն երգել էստրադային ոճի մեջ, նույնիսկ ջազ, ես հետո ավարտեցի քոլեջը ջազ ու այնտեղ սովորեցի, տարիներ հետո նորից ես սկսեցի երգել այն, ինչ ինձ իսկապես հոգեհարազատ է, մարդկանց թվաց, թե ես իմ ոճը փոխել եմ, բայց ստացվեց այնպես, որ ես եկել եմ իմ ոճին, ոչ թե փոխել եմ, ես գնացել էի ուրիշ բաներ էի փնտրում փաստորեն, բայց վերադարձա իմ ոճին և էլի հաստատվեցի իմ ոճում, ժողովրդական, լուսանական, իհարկե խառնելով մի փոքր ժամանակակից ոճերի հետ, որպեսզի երիտասարդներին էլ հետաքրքիր լինի և ինձ նույնպես, այսինքն ես իմ փորձից կարող եմ ասել, որ դուք պետք է անեք այն, ինչ ձեզ է հոգեհարազատ, այլ ազդեցությունների տակ չընկնել։ Սովորել եք ջազ քոլեջում և գիտեմ, որ ձեր դասախոսները եղել են Տաթևիկ Հովանեսյանը, Արթուր Գրիգորյանը, կարծում եմ, որ շատ հետաքրքիր ուսման պրոցես եք ունեցել և շատ հետաքրքիր դասեր, ինչ-որ դաս կամ ինչ-որ խորհուրդ նրանց այդպիսի երաժիշտների կողմից, որ ունեցել եք և միջև օրս ձեր մեջ տպավորվել է, կա այդպիսի խորհուրդ և որը կարող եք փոխանցել հիմա մեզ։ Շատ հետաքրքիր հարցեր, ես հիշում եմ, այո, երբ շատ վաղուց էր, 20 տարի առաջ էր մոտ դա, և երբ ես սովորում էի, ուրեմն Տաթևիկ Հովանեսյանը ինձ դասավանդում էր ստիլիստիկա, այսպես ասած, և կար Արմանուշ Լիվոնովնա, որ մինչև հիմա էլ կա, վոկալի ուսուցչուհի է, դասավանդում էր վոկալ։ Ուրեմն մտնում էի մի դասարան, այնտեղ Արմանուշ Լիվոնովնան ինձ ասում էր, «Էս ինչ Ակովիչակը, մի քիչ քսվի, պոմադա, ջահել աղջիկ ես, հիմա պիտի ավելի և այլ և այլ պոմադային բերում քսում, ինչ-որ բան սիրուն», բայց իմը չէր։ Հետո ես գնում էի Տաթևիկ Հովանեսյանի դասարանն, ասում էի, «Էս ինչ Ակովիչակը, հլ մաքրի է, ի՞նչ պոմադա ես գցել», այսինքն տարբեր ուսուցիչներ քեզ տարբեր բաներ էին ասում, ու դու չէիր հասկանում, որն է ճիշտ, այսինքն, բայց հետո ես իհարկե հասկացա, որ ամեն ինչ իր ժամանակը ունի, Տաթևիկ ավելի ճիշտ էր ինձ համար, որովհետև եկել ես ուղղակի երգի դասի, պետք չի այդքան պճնվել և այլն սիրունանալ, իսկ իհարկե Արմանուշ Լիվոնովնան դուք մեր գեղեցիկ լինի ամեն ինչ, աղջիկ ես, պետք է բացի ամեն ինչից դու լավը լինես, այնպես որ այստեղ էլ կա էլի քո անձի խնդիրը, պետք է դու ինքդ հասկանաս քեզ ինչ է պետք։ Ինչ վերաբերում է վոկալի դասերին, մենք 2 ժամ ամեն օր ունեինք այդ դասերը և 2 ժամ անընդ մեջ ես չէի կարողանում աչքս կտրել Տաթևիկը ինչ է ասում և ինչ է անում և ինչպես ես պետք է դա սովորեմ,
Այդ ախորուրդ կտամ, որ եթե կա մասնագետ ձեր կողքին, անպայման շատ ուշադիր լինեք։ Եվ դուք հետո եւ գնաք տուն, անպայման այդ ամեն ինչը մարսեք, ձերը դարձնեք, սովորել, միայն սովորել, որովհետեւ շատ քիչ է լինելու այս շրջանը։ Ես ցավում եմ, գիտեմ, որ մարդիկ կան, որ շուտ են դուրս մնալու, չէ՞, մարդիկ կան շարունակելու են։ Այդ հատվածը, որ այստեղ կլինեք, աշխատեք կլանել այն մարդկանց ասասներով, ովքեր որ կան ձեր կողքին։ Ո՞նց եք դուք վերաբերվում այսպիսի նախագիծներին։ Նախ ես շատ ուրախ եմ, որ կա այս նախագիծը, արդեն քանի տարի է, եւ նախագծից ելած երկչույներ մենք արդեն ունենք, արդեն որ կայանում են, կայացման ճանապարհին են, անուններ նույնիսկ կարող ենք ասել, որ բոլորս գիտենք, եւ դա արդեն լավ է։ Վաղը ձեզանից մեկն էլ էլի կճանաչվի, հայտնի կդառնա ու մենք միայն կշահենք, եւ լավ է, որ մշակվում է, հետո է դուրս գալիս, այլ ոչ թե պապայի կամ ինչ-որ մեկի գումարներով տեսահոլովակի արվում, եւ բոլորս պիտի տեսնենք։ Միայն այդ չի, երկարվեստը։ Դուք էստեղ դպրոց եք անցնում, շատ լավ եմ վերաբերում, ասում եմ, ես արդեն շատ անուններ գիտեմ այս նախագծի պատճառով, ու շատ լավ անուններ են, ինձ շատ են դուր գալիս, եւ ժողովրդական ոճի, եւ էստրադային ոճի երգիչ-երգչուհին։ Իսկ որպես պրոֆեսիոնալ ինչին եք ուշադրություն դարձնում կատարման ժամանակ? Ամեն ինչի։ Եթե առաջ միայն վոկալներ, դեռ սովետական են շրջանում, միայն կանգնում ու երգում էին, բավարար էր, հիմա ամեն ինչն է կարևոր, եւ տեսքը, եւ ձայնը, եւ շարժուձևը, արվեստի մեջ երկու գործոն էլ կա, ինչ են ասում, խարիզմա եւ բախտը։ Բախտը ամենակարևորն է։ Հիմա ես 12 հոգի եք, կապ չունի, մի գուցե մեկը լավ է երգում, բայց մյուսի բախտը կարող է բերել։ Ու դրա համար ոչ ոք մեղավոր չի, եթե հեռուստադիտողը ընտրեց իրեն, ուրեմն բախտն էլ կարևոր է։ Դրա համար շատ բաներ կան կարևոր, որոնք միասին են։ Ինչա ձեզ համար երգը, եւ փորձում եք դուք կամ փոխում եք դուք ձեր երգով մի բան այս աշխարհում։ Ես երբ երգում եմ ու ինձ ծափարում են, գովում են, հետո գալիս եմ տուն, ասում եմ, բայց ի՞նչ եմ արել, որ այսքան մարդ նախ ինձ սիրում է, եւ հետո ծափարում կամ իմ համերգի Տոմսկը։ Ինձ համար միշտ այդ անալիզը կա։ Ես ի՞նչ եմ անում։ Երգում եմ, էլի ինձ համար երգում եմ ու ի՞նչ։ Այս շինարարն է, որ տանջվում է, գործ անում, չարչարվում է, եւ ասում ես, որ այդ մարդը չարչարվեց, կամ բժիշկը, կամ մյուսը, մի փոքր, երբեմն ես մտածում եմ, որ մեր արածը քիչ, շատ քիչ է, որ մեզ ծափահարեն, բայց արի ու տես, որ երկը շատ բան կարող է փոխել, մարդկանց ընտանիքներ կարող է կազմել, կարող է քանդել, կարող է մեկին սիրը արեցնել կամ հակառակը։ Ինձ բազմից են ասել, երբ սփյուրքում եմ եղել, որ քո շնորհիվ, քո երգի շնորհիվ իմ երեխան սկսեց հայերեն երգ լսել, հայերեն սկսեց սովորել եւ այլն, եւ այսինքն մի քանի մարդկանց, երբ լսում ես, հասկանում ես, որ ինչ-որ բան արել է քո երգը։ Հենց նույն երեխաների, եթե մի քանի երեխա իմ պատճառով սկսել է հայերեն լսել կամ երգել, արդեն ես համարում եմ, որ ինչ-որ բան արել է։ Դուք ունեցել եք տես նպատակ, որ ձեր երգով փոխել։ Այո, 15 տարի առաջ եղավ, երբ ես փոխադրվեցի Սիրիա, ստիպված, որովհետև այստեղ շատ վատ էր վիճակը, եւ համարյա թե ապրում էի այնտեղ, երգում էի այնտեղ, ու ես տեսնում էի, թե այդ ազգը, ընդհանրապես արաբները եւ այդ կրոնը, ինչի անում իրենց հետ, այսինքն երաժշտությունը, երգերը, ուրեմն չկար երգիչ, որ չճանաչեին իրենք, ազգովի մի հոգի չէ, երկու հոգի չէ, չկար երգ, որ չիմանային, եւ խոսքերը բոլորը ծայրից ծայր երգի խոսքերը չիմանային։ Մեզ մոտ Հայաստանում հիմա որևէ մեկին մոտեցիր, երգ ասա, կասի, հա, այդ որներ են, որ ու երկու բառ կասի, կհիշի ու երգը ամբողջովին չի իմանա։ Իսկ այնտեղ ուրիշ էր, ու ես այսպես բարի նախանձով նայում էի, ասում էի, ես գնալու եմ Հայաստան, իմ առաջին գործը լինելու են, որ այն տեսակ երգեր ու այն ձևով երգեմ, որ անպայման այդ երգերը սկսեն երգել ու հիշել։ Նույն իմ մոտ երևի շատ քիչ 10% ստացվեց այն, ինչ որ այնտեղ է արվում մինչև հիմա, բայց ինձ թվում է, ինչ որ բան ստացվեց։ Շնորհակալություն։ Երբ որ դուք սովորում եք արվեստի ստուդիայում, սիրում եք գործել, հիմա այդ սերն կա։ Այդ որտեղից է այդ ինֆորմացիան։ Ժուռնալիստ։
Դա գործում է, հիմա չէ, ժամանակ չեմ ունենում, բայց կարող եմ գործել հեշտությամբ, ես ամեն ինչ եմ սիրում և անում, ամեն ինչ կարող եմ անել, ես սիրում եմ խոհանոց, ճաշ եփել, լվաց կանել, տները մաքուր պետք է լինեն, բոլոր պահարանները պետք է միշտ դասավորված լինի, այսինքն ես այդ տեսակ մարդ եմ, եթե տունը թափթված է ու ես գնում եմ միտեղ, մի պահ կարող ես գամ, որ ինչ-որ բան ինձ չխանգարում է, այնինչ տանն է ինչ-որ բան թափթված, այսինքն դա ինձ կարող է խանգարել, ես պետք է ամեն ինչը հետևեմ ու տեսնեմ, որ ամեն ինչ իր տեղում է, և ինչ կնոջը վերաբերում է, ես կարող եմ անել, այն կանացիս չեմ, որ ասեմ, «Վայ, ճաշը ոնց է նեփում, ինչ չգիտեմ», կամ «Վայ, չ, ես հարթուկ անել չեմ սիրում», այդպիսի բան չի կարելի, պետք է կին ամեն ինչ կարողանա անել։ Դուք գրքեր կարդում եք, ի՞նչ ձևի գրքեր եք կարդում, ու կան է ձեր կարդած գրքերի մեջ ունեցել եք կուրք։ Ես կարդում եմ, երբ փոքր էի, հետո ինձ արգելեցին, որովհետև աչքի խնդիր ունեի տեսողության, բայց հասցրի դպրոցում մի քանի բան կարդալ, և մինչև հիմա Կոմս Մոնտեքրիստոն և Ջեյն Էյր, երբ կարդում էի, մինչև հիմա տպավորվել է, որ ինչպես կարելի է նախ սիրել այդ սերը Ջեյն Էյրի և այն մարդու, որ արգելված էր, այսինքն բաներ կար, որ չէր կարելի, բայց ինքը մինչև վերջ նվիրված և սիրել, և իհարկե Կոմս Մոնտեքրիստոյի այդ տղամարդու կերպարը ինձ մինչև հիմա տպավորված է, և ես ուզում եի ամուսնանամ իմ ամուսինը այդպիսին լինի, այսինքն հպարտ և իր նպատակին հասնող մեկը, կյանքում շատ բաներ փոխվում են, և ամուսինները այդպիսին չեն լինում, ինչպիսին դու երազում ես, բայց ես համարում եմ, որ գտել եմ ինձ արժանի ամուսին, և ես շատ սիրում եմ և հպարտ եմ իմ ամուսնով։ Իսկ հիմա այդքան չեմ կարդում, ես սիրում եմ ավելի շատ ինֆորմացիա լսել, տեսնել, կամ ինտերնետ, կամ հեռուստատեսություն, գրքի ժամանակ չի մնում, որի համար շատ ափսոսում եմ։ Իսկ դուք ունեք կումիր, այդ կուրքն է, չէ, հայերեն։ Ես կուզեի իմանա, ով է ձեր կումիրը եղել, փոքրուց ու հետո որ փոխրել է, էլի։ Ես երբ շատ փոքր էի, այն ժամանակ սիրում էին երկիշներին, ու մաման ու պապան էին սիրում, ու դա բնական է։ Ինչքան քեզ ասում են, «Վայ, վայ, ես ինչ լավն եմ», դու էլ փուճուր ես, ասում ես, «Հա, այդպես է ուրեմն»։ Բայց նաև դա լավ էր, որովհետև իրենք լավ երկիշների էին սիրում, Օֆելիա Համբարձումյան և այլն, մինչև հիմա անուններ, որոնք հնչում են ու կանչեն, որից հետո, երբ մեծացա, Ալլա Պուգաչովան էր իմ կումիրը, այսինքն կարծում եմ այն ժամանակ բոլորի, մինչև հիմա էլ, հետո իհարկե, երբ արդեն հասա ձեր տարիքին, Արտասամանյան, մենք երգիչ երգչուհիների սկսեցինք լսել, ու ինձ համար իհարկե Սթիվ Վանդեր, Մայքլ Ջեքսոն, որ մինչև հիմա ես համայված եմ իր արվեստով, շատ սիրում էի Ֆիլ Քոլինս, էլի սիրում եմ, բայց իմ կումիրը Ուիթնի Հյուստոնն էր, ես իրեն նույնիսկ նմանակում էի, ամեն ինչ անում էի, որ իրեն նման լինեմ, աստվածտա որ էլի վերադառնա և գրավի իր տեղը։ 20 տարի առաջ կամ 15 տարի առաջ կուսեք սենց նախագիծի մասնակցեք։ Ես միշտ խուսափել եմ կոնկուրսներից, մրցույթներից, չեմ ուզել, որ ինձ գնահատեն, թվով գնահատեն, դա կարող է մի քիչ ինչ-որ հպարտության պահա կամ վախի, միշտ խուսափել եմ, չեմ սիրել, ու ինձ նույնիսկ եղել են առաջարկներ մասնակցել մրցույթների, միջազգային և այլ, և միշտ ես հրաժարվել եմ, չեմ ուզել մասնակցել, որովհետև այդ օրը կարող է լավ չստացվի, հենց այդ օրը, ու դու մի ամբողջ տարի կամ երկար ժամանակ out լինես, էլ այսինքն դուրս մնաս, բայց մեղավորը լինես ոչ թե դու, այլ պահը, դրա համար տեսանք, թե ինչ եղավ Էմիի հետ կամ մյուսների հետ, երբ 5-րդ կամ 4-րդ տեղ էին գրավում գալիս էին, ոնց որ ազգի հերոսներ լինեին, բայց խեղճ աղջիկը մենք շատ հասկանալի պատճառներով տեսանք ինչ եղավ ու եկավ, այստեղ շատ վատ ընդունեց, ինչի համար, բայց ձերը մի քիչ ուրիշ է, ձեր ֆորմատը ուրիշ է, և ժողովուրդն է գնահատում, և ժյուրին է, այնպես որ սա ուրիշ մրցույթ է։ Որ ջազվե մուզիկանտները կամ երգիչներն հարցնում են ջազը ձեր համար ինչա, կարային ժամերով պատմեին ասին, բայց կոնկրետնը определение ջազ չեն կարա ասեն, ձեր համար ջազը ինչն է։ Ջազը երկու բան է ինձ համար, առաջինը դա ամերիկյան երաժշտությունը, մերը չի, որը մենք որդեգրել ենք, վերցրել ենք, փորձում ենք ինչ-որ բաներ անել, ստացվում է, չի ստացվում, իվ այլ,
Եվ ինձ համար կոնկրետ ջազը վոկալի դասա։ Եթե օրը կես ժամ ջազ երգես, կարող ես համարել, որ քո դասերը արել ես վոկալի առումով։ Ես երբեմն, երբ ուզում եմ այդ օրը ֆորմայի գալ, մի քիչ ձայնը ստեղը բերել, կես ժամ ընդամենը մի քանի ջազային ստեղծագործություն կարող եմ երգել, ամեն ինչ, իհարկե հիմքը պետք է լինի, որ դու իմանաս ինչ ես երգում, նոտաներ կա, պետք է շատ ճիշտ և սահուն վերցնես, որ չվնասես ձայնը։ Ոնց է կարծում, որ մենք այդ հիմքը, որ վերցնում ենք ջազից, ամերիկայից, դա ճիշտ է, թե մենք պիտի մեր հայկական ինչ-որ այդ հայկական առաջ տանենք։ Հայկական ասելով, էստրադան էլ, եթե հիմա մենք վերցնենք, միայն ժողովրդականն է հայկական և մեր ազգային երգերն են, որ դա հայկական են, էստրադան էլ հայկական չի, մենք հայերը էստրադը չեն ունեցել, դա էլ է ինչ-որ տեղից եկել, չէ, ժամանակի ընթացքում, բայց լավ կլինի, որ մեր ստեղծագործողների երգերը երգենք, մեծ մասամբ։ Մեր էստրադայի մեջ, էլի Հայաստանի, ինչ կփոխեիք ու ինչ չեք փոխի ու նաբարոտ կտայեք, էլի, որ կուզեիք, որ լինի։ Եթե ինձ մնա շատ բան կփոխեի, իհարկե, բայց ես կամ եկող։ Հա, որ ձեզ ընդվեր, որ դուք փոխեք, ինչ կփոխեիք։ Նախ կհանեի են բոլոր ռիթմերը, որոնք մերը չեն, արաբական, տաջիկական, ղազախական, թուրքմենական և այլն թուրքական, ամեն ինչ այդ ռիթմերը կհանեի և այդ երգելու ձևը կհանեի, էլի խորհուրդս այն է, որ չգնաք ոչ մի ձգող ձեզ և գայթակ խող ուղություններով, այլ ամեն մեկը ձերը, այա։ Դուք սկզբից նշեցիք, որ ամենասկզբի ուղին ընտրելուց մենք պետք է գիտակցենք, թե ինչի համար ենք ուզում երգչուհի դառնալ, իսկ ինձ հետաքրքիր է, դուք ձեր ուղին սկսելուց ինչ էիք մտածում, ինչի համար ենք։ Ոչ մի բան, ես մինչև հիմա էլ չեմ մտածում ինչի համար եմ դառել, ես միայն գիտեմ, որ առանց բեմի, առանց երգի չեմ կարող, եթե լինում է ամիս, որ ես համերգ կամ երգ չեմ ձայնագրում կամ համերգ չի լինում կամ բեմ չեմ դուրս գալիս, ես գումեմ, որ ես խեղդվում եմ, ես էլ չեմ կարող, դա իմ տեղն է, ես պետք է այդ տեղ լինեմ, փառք Աստծո, որ ինձ սիրել են և ընդունում են և ես կարող եմ դա անել, և Աստված է, որ դա շարունակվի, մի գուցե 100 հանդիսատես լինի տարիներ հետո, չգիտեմ 20 տարի հետո ես մեծ կին լինեմ, բայց միևնույն է, ես գոնե իմանամ, որ ես պիտի երգեմ, ես ունեմ այդ հնարավորությունը արտահայտելու, այն ինչ որ իմ մեջ կա, ես չունեմ ինչ որ նպատակ դառնամ երգչուհի, որ անեմ սա կամ հասնեմ սրան կամ փառքի կամ ճանաչման, չկար այդպիսի բան, մինչև հիմա այդ չի իմ նպատակը, ինչ որ բաներ գրավել, հիմա ես ուզում եմ, որ միշտ բեմում լինեմ, միշտ երգեմ։ Ես ուղղակի ձեզ շնորհակալություն եմ հայտնում ու վստահ եմ, որ բոլորս արագացված ինչ-որ այն, որ դուք ասացիք, ուսուցչի դերում ես պարագայում դուք էիք, շատ շնորհակալ ենք ձեզ ու վստահ բոլորս ձեզանից փորձեցինք գողանալ այն ամենը, ինչ-որ ձեր կյանքի ընթացքում ձեզ հասցրել է այս մակարդակին ու դուք արդեն հասուն երգչուհի եք, մեր ապագայի համար սա մեծ, չգիտեմ, խորհրդի, ինչ-որ մի, այո, փորձ էր։ Ես էլ եմ ուրախ, որ ինչ-որ բան կարողացա ձեզ տալ, եթե կհիշեք, փոքր նույնիսկ նախադասություններ, ինչ-որ ասացի ու դա դառնաց ձեզ ուղեկից, ինչ-որ տեղեր կոգնի, ուրախ կլինեմ, ու եթե այս ամբողջ ընթացքում էլի իմ կարիքը կլինի, ես էլի պատրաստ եմ գալ նույնիսկ վոկալի առումով, կամ էլի խորհուրդների առումով պատրաստ եմ, ձեզ էլ հաջողություն եմ ցանկանում բոլորի, երանի այնպես լիներ, որ փուլեր չլինեին և ոչ ոք դուրս չմնար, այն մինչև վերջ ցույց տային հնարավորությունները, որովհետև ինչպես ասացի, մի օր կարող է լավ չլինի և դու ուղղակի դրա պատճառով դուրս մնաս, բայց այնքան լավ բան կարող է իրանել հետո, դրա համար պատրաստվեք ու աշխատեք, որ ոչինչ չխանգարի այդ օրը, տանից դուրս եկաք, մոռանում եք տան պրոբլեմները, տրանսպորտի պրոբլեմը այդ օրը ինչ եղավ, գալիս եք այստեղ, առաջին գալա համերգին հաջողություն եմ ցանկանում ձեզ բոլորի, թող ապագա հաղթողին էլ նախորդ շնորհավորում եմ, ես պետք իմանամ ով ալինեմ։ Հուսանք, որ Նունեյանի խորհուրդները և կյանքից վերցրած փորձերը կօգնեն մեր մասնակիցներին հաղթահարելու իրենց առջև եկած փորձությունները, իսկ այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հաջողություն։